Բարև ձեզ սիրելի հայրենակիցնե։ Եթերում Արեմության Հայաստանը Հերոստատություն լուրերի հիմնական թողարկումն է։ Սորվա ծրագիրն է։ Արեմության Հայաստանը շարունակում է Արցախա հայրենին աջակցելը։ Արեմության Հայաստանակառավարությունը Արցախա բրկության շարժումը ու Շուշի հայրենական միությունը հրավիրում է Zoom հանդիպման։ Օրվա թեմա Գրիգոր Միրզյանին հետ։ Իսրայելը Արցախյան պատերազմի մասնակց ցալաշահան կանդահարյան։ Մաքի Զեկուցող Բաքվի Յուրամտահագությունն է փոխանցել Արցախ հայկական ժառանգության ոչնչացման arrangement Հայդի դեմ իրականացած ցեղասպանություն ճինընչելի հետի Տիգրանակերտա փաստաբանական պալատի դեմ հարուցված դատը հակասում է միջազգային պայմանագրերին։ Օ կամpon Արցախա ցեղասպանության մասին երկրորդ ձեկույցն հարաբերական անդրադառնալով կանխարգելման ու պատժի մեխանիզմերին։ Արեմեցյան Հայաստանահանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը Էստերնոսեպտեմբերի 28-ին հրամանաստորագրալ վեր Արցախահայերի իրավունքներինն է վերաբերվում։ Ըստ այդ հրամանի առաջին հոդվածի Արեմեցյան Հայաստանը շարունակում է Արցախահայերի իրավունքներն պաշտպանել և յուրաց տարածքում ու յուրաց ինստիտուտներն համապատասխան միջազգային իրավունքի։ Նախագահ Արմեն Աբրահամյանը սեպտեմբերի 28-ի հրամանի երկրորդ հոդվածում մեհելա վերահաստատել 1220 թվականին ճանչված Հայաստան պետությանambasador Մասկազում Արցախը նա գինբակ վիճանությունների կողմից ռազմական ուժով մասնակի կամ ամբողջական օկուպացիան ներառյալ Ադրբեջանան հետ յուրانسհամանին ճանաչած ունա համանացածումը պիտի իրականացվի բանակցությունների միջոցով համաձայն Սևրի պայմանագրի 92 կետը հոդվածի H-ի առնելա իրականացված սահայինի դեմ մարդկության հանցագործությունեն սկսած պետական գործունեան։ Թիվ 98 հրամանագրի 3-րդ հոդվածովը նշված ավեր 2020 թվականի սեպտեմբերի 27-ի Պատերազմական իրավիճակիից կսած Արցախա-Բնիկ հայ ժողովրդի դրัสտարապանքն է մարդկության դեմ ցեղասպանության իրավման առարկայեն համաձայն 1978 թվականի ընդհանուր գաղխարգյում անու ցեղասպանության հանցագործության ճշտմամասին կոնվենցիայի Արեմության Հաստան նախագահ Արմեն Աբրահամյանը թիվ 92 կետովի 4-րդ կետը Արեմության Հաստանը հարաբեության ազգային ճանահմանադրությանը չհամապատասխանող պարոն Սամվել Շահրամանյանի ստորագրած որոշ մց ճաղյալու անվավերացինանչալ սույն հրամանագիրը վավերացվելուց հետո ներառվում է հրապարակ վարը մցան Հայաստանը Հանրապետության պաշտոնական տեղեկագրում հիշեցնինք վարը մցան Հայաստան նախագահ Արմեն Ղաբրահամյանը Արցախ հայերի իրավունքների վերաբերող հրամանը 2023 թվականի սեպտեմբերի 28 նաստորագրալ Արևմտյան Հայաստանակառավարությունը Արցախափրկության շարժումը ու Շուշի հայենակցակամությունը հավերմունքպես մասնակցելի 2023 թվականի դեկտեմբերի 23-ին կայանալիք Zoom հանդիպմանը հայերենավ։ Zoom հանդիպումը տեղի ունենալու Փարիզի ժամով ժամը 10-ին, Երևանի ժամով ժամը 1-ին։ Հանդիպման թեման է Արցախը ապագաուն է, մունքքն։ Արเมցյան Հայաստան ազգային ժողովին երրորդ գումարման պատգամավոր Գրիգոր Միրզյանը ույրա միկրոբլոգում է մեջբերала. Ռուսաստանա Դաշնութիան Պաշտպանության նախարար Շոյգուի խոսքերը վերուսական խաղապահ զորքերը մնում են Սիրիա ու Արցախ աղաղության հիմքն ու երաշխավորը։ Ռուսական ռազմական կոնտինգենտը էմինտարի Սիրիա ու Արցախ աղաղությունը կայունություն պահպանելի խնդիրն աունենալու ի դեմը զաղացող իրավիճակի ավելացրала Սերգեյ Շոյգուն, բայց Արցախը հայր չկան։ Ավելին Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը հաստատելավ ռուսական բանակը աշխարի ամենաակտիվ ու գրագետներանա։ Թեմայն ավելի մանրամասը Կարի Գրիգորի Միրզայինի հարապարակած տեսանյութը ցանոթանաք։ Բեյրութա ազդակ 13-ին գլխավոր խմբագիր Շահան Կանդահարյանը արվերան Հայաստան էլեկտրոնային բարբերականներ ամենին հետ զրույցում նշալավեր. Իսրայելը Բաքվեն հետ համ ռազմավարական գործընկերություննա զարգացնում, համեր Արցախյան պատերազմին մասնակցել։ Ընդդղ իսրայելական արտադրության զինտեխնիկայա՝ իլալ, Պիտի հակասությունը հաշվի առնել։ Թուրքիան առնվազն դեկլարատիվ առումով համ իսրայելական հարձակումներն դատապարտում, համել իսրայելի մեգադրամա Պաղեստինցի ժողովրդի նկատմամբ ցեղասպանությունը իրականացնելին հետ նորարար կանխթյուներում թուրք-ադրբեջանական տանդեմը կայլ չի ստիպած իրավիճակների վերաբերյալ տարբեր դիրքորոշումներ ունենա։ Նոյք հայկական ոսպունյակավես հարցերին իշելի սփյուռքի ժողովրդի իրավունքների հന്ത്രിից բացի իսրայելական գործոն ընդտանում։ Վերաադրբեջանցին է հետև համագործակցում ուղղձով Արցախյան պատրաստի մասնակից դառնալով։ Հարցին թաքաղաքագետ աշխարհին հետի Արցախի հարցը կավածաթաչե Շահան կանդահարյանը պատասխանալավեր կանադայի պաշտոնական հայտարությամբ Չէ, կապված չի, որովհետև այս հայտարությունը հնչեցնողը Կանադայի արտգործնախարարն է։ Մագի զեկուցողը Բաքվի նյուրա մտահոգությունն է փոխանցել Արցախ հայկական ժառանգության ոչնչացման առնչությամբ։ Դաշտոնական Երևանը կարևոր է համարում միջազգային համընտրական կողմից էս իրողությունների փաստագրումը։ Ինչը առանձննշան նշանակություն ունի նմանօրինակ ոչռագործությունների կողմից ու տարածաշրջանում երկխոսության ու կայուն խաղաղության մտնող դիաստատման հետի։ Թուրքիա գործող մեդիա ու իրավական աշխատանքների միության Մինգել Հոլանդիա հիմնված Lawyers for Lawyers, փաստաբանների հանուփաստաբանների հասարակական գազմակերպության համատեղ պատրաստած ձևույթի համաձայն, հայերի դեմ իրականացված ցեղасպանության ճանաչման հետի Տիգրանակերտա փաստաբանական պալատի նախագահի ու Մինգել 10 դատապաշտպանի դեմ հարուցված դատական process-ը հակասում է միջազգային իրավական պայմանագրերին ու որոշումներին։ Սրա մասին ակոնկլարատվականն ակնկալում։ Ըստ ախբյուրի հայերի դեմ իրականացված ցեղасպանության տարելիցին հայտարարություն ավ հանդես եկած Տիգրանակերտա փաստաբանական պալատի նախագահի ու անդամների դեմ հետաքննություններ այլ է սկսված։ Ու թուրքական արդարադատության նախարարության հույթությամբ դատական process-ներ ընթացավ։ Տիգրանակերտա փաստաբանական պալատի դեմ 7 առանձին դատական գործоհարուցվող 2017-ից 2023 թվականին ամեն ապրիլի 24-ի կատարթ հայտարարությունների հետի դատական process-ի չորրորդ նիստը պիտի է սուրբաթին դեկտեմբերի 22-ին Տիգրանակերտա իներոցանը հանցագործությունների դատարանում Հոլանդիայում Gordok Lawyers for Lawyers փաստաբանական Հանուն Փաստաբանների Հասարակական Կազմակերպությունը Թուրքիա գործող մեդիա ու իրավական աշխատանքների միությանն հետ համատեղ մասնագիտական տեսակետ ամաշակալվելը դեկտեմբերի 22-ին նշանցնталու։ Այդ տեսակետի համաձայն դատական գործընթացների հետի հիմց ծառայած օրենքի դրույթը հակասում է Թուրքիայի մարդու իրավունքների ոլորտում ստանդարտաց միջազգային պարտավորություններին։ Տեսակետումը արձանագրվում է վերտվյալ դատական գործերը մասնավորապես հակասում են մակի անձնական ու քաղաքական իրավունքների միջազգային պարամեներին ու Եվրոպայի մարդու իրավունքների պայմանագրի մեջն ամր խոսքի հասատուտունը մագի պաստաբաների ու դատավորների անկախության վերաբերյալ որոշմանը։ Ի վերջո տեսակետի հեղինակն են լոյուս ֆոլլոյես պաստաբանները հանու պաստաբանների հասարակական կազմակերպությունը մեդիա ու իրավական աշխատանքների միությունը, կոչն անում Տիգրան Աղերտային 9-րդ ծանր հանցագործությունների դատարանին մերժել այդ ական գործերը։ Մինչ զգայն քրեական դատարանի նա առաջին գլխավոր դատախազ Լուիզ Մորենո կամ փոն դեկտեմբերի 18-ին յուրան երկրորդ զեկույցն հարաբերակալ 2023 թվականի Ադրբեջանի կողմից Արցախա ժողովրդի ցեղասպանության վերաբերյալ։ Սրա մասին Facebook-ում յուրանեջը Մարցախա հանրապետության նախին պետական նախարար Արտակ Բեգլարյանը գրառում էրal 2023 թ. վերջին ամիսներին ցեղասպանության կողարկերման հարցերով մաքի հատուկ խորհրդականը Ահազան գալավեց ճարբաերավիճակների մասին։ Ցեղասպանության վտանգ կա։ Էթնիկ խամբերի էթվում հինջայի Արցախաժողովրդի Եթոպիայի Տիգրանների Իսրայելցիների ու Պաղեստինցիների Դարֆուրի massality handeb Ցեղասպանությունը կանխելու ցեղասպանական կանխարգելման հարցերով ՄԱԿ-ի անդամների պարտավորությունը պահանջmarshalonagel գնհատել նախագահ Ադիևի Հայաստանը յերան հարձակվելի ցեղասպանական մտադրությունը ապահովել փոխհատուցում արցախի յուրացյանքն ու ունեցված խկործրածների հետի յերաշխավորել էթնիկ համի իրավունքներ անվտանգ վերադառնալի յուրաց պապենական հողը հայ գերիների վերադարձը Զեկույցի համառամասն 3 թեմայով ավելուցում Արցախ դարեր շարունակ բնակվող вороշ հայերի նկատմամբ իրականացված էթնիկ զտումը որպես ցեղասպան հասبانություն, իսկ բռնի տեղահանում ու մարդկության դեմ հանցագործություն։ Արցախ ցեղասպանության կողարկելման հարցում պետական հետևողական պրակտիկան իլելա իրականացված էթնիկ խմբի նկատմամբ ցեղասպանության մասին տեղեկատվության անտեսումը։ Ինչ վերաբերմա ցեղասպանությունը աջակցելի պարտավորությունը ուրեմն ու միջազգային քրեական դատարանը փետրվարի սկզբին իրավաստություն աստնան նախագահ Ալիևի հանցագործությունն հետաքննելի դիտ։ Վերհայաստան 2021 թվականի մայիսի 10-ի ծիվել իրականացվում է։ Սիրելի հայտնակիցն է, ծորվա հետի էսքան ընկնախտ է, աշնորակայություն, ուշադրության հետի պնդկացիկ։